ինձ առաջարկվել է դառնալ վարչապետի թեկնածու, ամեն անգամ իմ որոշումները դրա հետ կապված հրաժարվելու առումով պայմանավորված են եղել նրանով, որ ես ամեն անգամ ինձ համար կարևոր է եղել, լավ, ես այդ քայլը անեմ, արդյոք այդ քայլը արդյունք է տալու, լավ, արդյունքի հասնելու դեպքում ինչպես է տեղի լինելու երկրի կառավարումը։ Իսկ ամեն շարժման հետ կապված պետք է դու խորքային ուսումնասիրես, հասկանաս, որովհետև յուրաքանչյուր շարժում ընդգրկում է հասարակության որոշակի խմբեր, չէ՞։ Եվ այնպես է ստացվել, որ դրանք, այդ շարժումները մեր ոչ բոլոր հասարակությունն են, եւ դրա ամեն մեկի առումով խոսույթն է մի դեպքում տարբեր եղել, մի դեպքում նպատակները հայտարարված ձևակերպումներն են ուրիշ եղել եւ այլն։ Եւ այս պայմաններում հատկապես այս պրոցեսները ինձ բերեցին համոզման, որ իրականում անհրաժեշտ է նախաձեռնել այնպիսի մի գործընթաց, որը կլինի ինքնուրույն եւ կընդգրկի մեր հասարակությանը միավորող հստակ ռազմավարություն, ծրագիր, ու դրա հիման վրա մենք կկարողանանք արդյունքի հասնել, որովհետև այն, որ մինչև հիմա որևէ բան չի ստացվել իշխանափոխության հետ կապված, քաղաքական փոփոխությունների հետ կապված, եւ ավելի շուտ այսպես ասեմ, այն, որ մենք ունենք դեռ այս վիճակը, այս իշխանությունների նման քաղաքականությունը, պահվածքը, այս ակնհայտ հակահայ քաղաքականությունը, ըստ էության բոլորս ենք դրանում մեղավոր։ Բոլորս ենք, բոլորիս ձախողումն է դա, այսպես ասեմ։